Հունաստանում Հայաստանի արտակարգ և լիազոր դեսպան Տիգրան Մկրտչյանը 2022 թվականի ապրիլին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով է ներկայացրել 2021 թվականի իր գույքի և եկամուտների տարեկան հայտարարագիրը։ Որպես անշարժ դեսպանը հայտարարագրել է միասն սեփականության իրավունքով մեկ բնակարան Երևանի ավան վարչական շրջանում, որը տարեվերջում պահպանվել է։ 2021-ի տարեվերջում Մկրտչյանի բանկային հաշվին եղել է $38,500։